Հարգելի շուրմուղցիներ, հարգելի հյուրեր, սիրելի կառավարություն, իմ շնորհակալական խոսքն եմ ուզում հղել կառավարությանը, իդեմս Նիկոլ Փաշինյանի, մեծածավալ աշխատանք կազմակերպելու, ֆինանսավորելու համար։ Ցանկանում եմ, սենց ասենք, էլի, մի քիչ մեր ձևով ասենք, սենց ասենք, ցանկանում եմ, որ քաղաքներում շուրնուխ անունը լսելը ոչ թե մեզ խղճան, թող ըտենց չլնի, ու տենց էլ չի, մեզ խղճա պետք էր 30 տարի, հիմա պետք չի մեզ խղճա, մենք հիմա վարու ցանկս ենք անում, կարում ենք, բայց մինչեդ չենք կարացել։ Շնորհակալություն եմ հայտնում, որ ասում են շինարարը ուշացրել է, շատ, ես տեղյակ եմ, ներսի մարդ եմ, տեղյակ եմ, ինչ դժվարությունների մեջով են անցել, շինարարներից եմ շնորհակալություն հայտնում և միաժամանակ բոլոր շահագրգիր, ով ինչ լումայով, ինչով օգնելա, շնորհակալ ենք, թող տները վայելալնի մեզ, միշտ ուրախություն ես տներում, բոլոր շուրնխեցիներին ցանկանում եմ ուրախություն, շնորհակալություն։